Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի Հայաստան, Արցախ եւ Սփյուռս։ Ամանորի բերկրալի առիթով մայրաթոր Սուրբ Էջմիածնից ողջունում եւ հայրապետական մեր սերն ու օրհնությունն ենք բերում ամենքիդ։ Ջերմս զգացումներով մեր բարեմաղթանքներն են խղում այս պահին ծառայության վայրում իրենց սպարտականություններն իրականացնողներին, հայրենյաց սահմանները անառիկ պահող մեր բանակի սպաներին ու զինվորներին, եկեղեցիներում աղոթքի համախմբվածներին, տոնական սեղանների շուրջ հավաքված մեր բոլոր զավակներին։ Նոր տարվա սեմին գոհություն ենք հայտնում Աստծուն, որ անցնող 2018 թվականին խաղաղ պահեց մեր հայրենիքը եւ աշխարհասփյուռ մեր ժողովրդին, օրհնեց բարիքով, արդար վաստակով եւ ձեռքբերումներով ազգային ու եկեղեցական կյանքում։ Գոհություն ենք առ Աստված բարձրացնում նաեւ, որ մեր ժողովրդի ազգասեր ոգու եւ ողջամտության շնորհիվ խաղաղ ընթացք ունեցան քաղաքական զարգացումները մեր երկրում, եւ մենք այսօր 2019 թվականը դիմավորում ենք դրական տեղաշարժերի սպասումներով։ Ամեն նոր տարի նոր սկիզբ է, որը լի է նորի ակնկալությամբ, ավելի լավի ու կատարյալի ձգտումով։ Նոր տարվա հետ կապում ենք այն ամենը, ինչը կուզենայինք բարեփոխել, կարգավորել եւ շուտով տեսնել մեր նպատակների իրականացումը։ Բարեփոխումների պահանջը եւ քաղաքացիական նախանձախնդրությունը, որ առկա են այսօր մեր կյանքում, անկասկած բարի արդյունքներ պիտի բերեն։ Առավել խնամք, առավել ջանք ու ձգտում ամրապնդելու հիմերը իրավական պետության, արդար օրինահարկ հասարակության, շնացնելու մեր երկիրը եւ համայն ազգային մեր կյանքը։ Սա է մեր ուղին, որը հաստատում պիտի պահենք, միշտ հիշելով, որ Հայաստանի զարգացումը եւ հզորությունը ազգային մեր իղձերի իրագործման առանցքն է եւ պայմանը Արցախի ապահովության եւ Սփյուռքի կենսունակության։ Սիրելիներ, այս պահին, երբ բարի սպասումների հետ մեր մտահայացքը ուղված է գալիքին, մեր ծրագրերին ու անելիքներին, հայրական հորդորով փոխանցում ենք ձեզ մեր տիրոջ կենարար պատգամը։ Այս եմ պատվիրում ձեզ, որ սիրեք միմյանց։ Մեր կյանքը իմաստավորվում է տերունապատվեր սիրո արկայությամբ, որտեղ սերն է, այնտեղ հավատն է զորանում, այնտեղ հույսն է առատանում, համերաշխությունը արդարությամբ ու բարի գործերով պտղաբերում։ Սերը երբեք չի անետանում, ասում է առաքյալը։ Այո, այն թթխմորի նմանաճում է, դառնում կորով, անդուլ ջանք, հանձնարություն, որոնցով պիտի ապահովվի մեր կյանքի վերընթացը։ Այս մտորումներով եւ հոգու ուրախությամբ պատգամում ենք մեր բարեպաշտ ժողովրդին, սիրով ու լավատեսությամբ, միմյանց աջակից շարունակել ապրել ու գործել եւ նվիրյալ ջանքեր ներդնել իզորացում հայրենի մեր երկրի եւ հոգեվոր ու ազգային մեր կյանքի։ Մաղթում ենք խաղաղություն աշխարհին, խաղաղություն մեր հայրենիքին, անսասանություն մեր պետականությանը, շնորհառատ օրհնություն աշխարհասփյուռ ազգի Հայոց եւ բոլոր ժողովրդներին։ Թող 2019 թվականը ուրախություն բերի մեր ընտանիքներին եւ առաջընթաց ու ձեռքբերումներ մեր կյանքին։ Շնորհավոր նոր տարի։